Առանց զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրություն քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանի հետ։ Շնորհակալ եմ պարոն Մարկարյան մեզ միանալու համար։ Հարցի ցանցները մեզ հետևողներին առաջարկում են բաժանորդագրվել մեր առաքին և տարածել այս քննարկումը։ Պարոն Մարկարյան, երկու օր առաջ Արցախի նախագահ անվտանգության խորհրդի նիստում ելույթով հանդես եկա, որի ընթացքում իրեն դիրքավորեց որպես Արցախի անկախության պայքարի կողմնակից, բայց մյուս կողմից աբսուրդային հայտարարություններից, ասես, ովքեր ուզում են ինտեգրվել Ադրբեջանի, նրանք էլ կարող են քարոշություն անել, ժողովրդի հետ խոսել, եթե ժողովուրդը համաձայնի կամ ընտրի այդ ճանապարհը, մենք իշխանությունը կզիջենք նրանց։ Խնդրեմ ձեր գնահատականները Արցախի նախագահի այս հայտարարության, ընդհանրապես թույլատրելի է նախագահի, որևէ երկրի նախագահի կողմից խոսել իր իսկ ղեկավարած երկրի ինքնիշխանության զիջման մասին, թեկուզ և ոչ իր կողմից։ Շնորհակալ եմ, շատ պարզ է, որ ստիպ անտրամաբանական էր հայտարությունը, եթե այսպես որպես Արցախի հանրապետության նախագահ նկատի առնենք Արայիկ Հարությունյանի հայտարությունները, բայց եթե համարենք այն, որ այդ ամբողջ հայտարությունները միշտ ընդհանուր նախագծի մեկ տարրն է, որը պետք է հիմա այս փուլում իրականացվի, եթե այդ շրջագծում ենք նայենք, բնականաբար տարօրինակ չի, քանի որ նրանք շատ պարզ է, որ այն գործտասները, որոնք այսօր Արցախում տեղի ունենում, շատ հստակ որ են տանում են դեպի այդ ուղղությամբ, որ ժողովրդին համոզեն այն հարցում, որ իրենք պետք է ուրիշ ելք ունեն, ուրիշ ճանապարհ չկա, պետք է ինտեգրվել Ադրբեջանի կազմին։ Դե սա նոր հայտարարություն, արտահայտություն է սկսել արդեն շրջանառության մեջ տրվել մի քանի շաբաթ, փոխարեն ասել Արցախը մտնի Ադրբեջանի կազմի մեջ, անունը գեղեցիկ կերպով փոխել են, դարձել են ինտեգրացիոն կամ ինտեգրվել, ինտերպետացիա կարծես տարբեր մի բան է, բայց իրականության մեջ նույն հենց Արցախի Արցախ-Ադրբեջանի կազմի մեջ մտնելու թեման է։ Արայիկ Հարությունյանի հայտարարությունը մեկ այլ բաժին են ուներ, եթե չեմ սխալվում, նման մեկ հայտարարություն նաև կատարեց, որ Ադրբեջանը վերջնակիր է մի տեսակ ներկայացնել, և այդպես հայտարարությունը կա, որ կամ ինտեգրացիոն քաղաքականության հետ համաձայնում եք, գնում եք այդ ուղղությամբ, կամ իրավիճակը հենց այդպես մնում է, և դեռ ավելի կոշտ և կոպիտ քայլեր է ձեռնարկելու Ադրբեջանը։ Սա ուղղակիորեն Արայիկ Հարությունյանի կողմից Արցախի ժողովրդին երկու ընդմիջյան դիմաց դիմելու խնդիր է կա։ Այսինքն, եթե դնենք այդ ձեր այդ առաջին բաժնի հայտարարության կողքին, սա է, որ ունեք երկու ընդմիջյան կամ նույն այս ծանր վիճակի մեջ ապրում եք, և դեռ ավելի ծանրանալու է, և դեռ ավելի կոշտ ու կոպիտ է դառնալու, բացի շրջապակումից ճանապարհների վրա հարձակումներ դինելու, այլևս էլ անվտանգ չեն կարող Արցախի ներսում երթևեկել, ինչպես նախկին միջադեպը, որ եղավ, ասենք այդ հարձակումը, որ իրականացվեց ոստիկանական մեքենաների վրա, կամ այդ է լինելու, կամ պետք է համաձայնեք Ադրբեջանի ինտեգրացիոն քաղաքականությանը, իսկ դրան զուգահեռ նաև, ինչպես դուք ասացիք, ազատություն է տրվում, որպեսզի կան մարդիկ հետը կանգնեն քարոշություն, տանեն ճիշտ տրոյական ձեի նման, որ ուղարկում են Արցախ, ներսից Արցախը պարակտելու համար։ Երեք տեսակ արդեն ռուս խաղապանների զորակայանի առաջ էին գնացել, ինչպես ճանապարհ էին փակել, իբր բողոքի ցույց էին անում, առանց գիտակցելու, թե դա ինչպիսի հետևանք կարող ունենալ նման քայլ այն խաղապահ ուժերի դեմ, որոնք այսօր միակն են, որ իրականության մեջ սիրենք կամ չսիրենք, Արցախում անվտանգությունը երաշխավորում է։ Հետո ես կարծում եմ, այս բոլորը մեկ ընդհանուր նախագծի շրջակցում է տեղի ունենում։ Պարոն Մարկարյան, հետաքրքիր է, որ Արցախի նախագահի խոսքից առաջ Արցախի հանրային հեռուստաընկերության եթերում Ադրբեջանի հետ ինտեգրման գաղափարի դրոշակակիր հանդես եկավ Սամվել Բաբայանը, Արցախի պաշտպանության բանակի նախին հրամանատար և անվտանգության խորհրդի նախին քարտուղար։ Ձեր կարծիքով Արայիկ Հարությունյանը հենց Սամվել Բաբայանի մասին էր խոսում, ասելով, որ գնացեք, խոսեք ժողովրդի հետ, եթե աջակցություն կունենաք, իշխանություն կզիջենք ձեզ։ Կարող ենք սա անկալել այնպես, որ Արայիկ Հարությունյանը Սամվել Բաբայանին ասում է, գնա, եթե կարող ես ժողովրդին համոզել, համաձայնել Ադրբեջանի հետ, ապա դու կդառնաս նախագահ կամ ինչ-որ ֆորմատով իշխանությունը դու կվերցնես։ Ես կարծում այն նույն ուղղությամբ է գնում, նախկին զրույցներ ժողովել ասել, որ Սամվել Բաբայանը լուրջ հավակնություններ ունի, իր միանգամից այս փուլում Արցախում հայտնվելը աննպատակ չի, շատ բնական է, որ ինքը հստակ ծրագիր է ներկայացնում կատարում, իր հարցազրույցների ժամանակ նաև չի թաքցրել իր հավակնությունները, որ ունի իշխանության գալու համար, այդ հավակնությունները ինքը դեպ միշտ էր ունեցել Արցախում, նախկին 2000 թվականից, և հիմա սպարար թող է ստեղծել Արցախում, նման քարոշություն տանելով այս ստեղծված իրավիճակի մեջ հասնել այն նպատակներին։ Ինչ չգիտեմ, իհարկե չգիտեմ դրանից հետո ինտեգրվելուց հետո
նախագահի պաշտոնի ինչ արժեք ունենա դրան տիրանալը, այսինքն պատկերացնել, որ դրանից հետո Արցախը նախագահ կունենա մի քիչ տարօրինակը, լավագույն դեպքում Ադրբեջանի մարզերից մեկի մարդպետ է նշանակվելու Սամվել Բաբայան դրանից հետո, բայց այս մարդիկ համար կարևորը ըստ էության իրենց իշխանությունն է, քան ասենք այն տարածքը, որի ազատագրման համար իբր երեք ժամանակին կրվել են կամ փորձել են ճիշտ վարկտակ տանել։ Հիմա եթե Արայք Հարությունյան այս օբերտոնի պատուանը բացում է, հա, Ադրբեջանի ինտեգրվելու այս թեման ինքն է դաշտ նետում, արդյոք ինքը իրավունք ունի այդ ֆոնին խոսելու, որ ինքը Արցախի ինքնիշխանության գաղափարի կողմնակից է, արդյոք հենց այդ գործողությամբ չի գնում դավաճանության իրիսկ ասած մտքերին, հա, որտեղ ինքնիշխանության կողմնակից գործիչը չի կարող իր տրամաբանության մեջ տեղավորել միտք, որ Արցախ ինչ որ բայի կարող լինել Ադրբեջանի հետ ինտեգրված մի կառույցումի համակարգ։ Այսինքն վերջնական Արայք Հարությունյանը Արցախի նախագահն է, նախագահ դառնալու ժամանակ երթում ա տվել, տեքստը չգիտեմ, բայց ըստաբար նախագահության այդ երթման արող տեքստի մեջ նաև Արցախի սահմանները պաշտպանելու, անկախությունը պաշտպանելու երթում ա տվել։ Եվ հիմա բնականաբար իրավաբան շատ ծառ է այդպես միանգամից ամեն ինչից հրաժարվել, ես կարծում եմ մի տեսակ փորձում գտնել որևիցե մեկին, որի միջոցով կարելի կլինի ամբողջը իրականացնել եւ պատասխանատվությունը գցել մեկ ուրիշի վրա եւ թողնել, որ նրա միջոցով դա իրականություն դառնա։ Բայց խոլում ամենից հարմար մարդը, որ կա հավաքություն ունի եւ կարծես եկել է ինքը կամավոր պատրաստակամություն այդեն այդ աշխատանքը իրականացնելու, Սամվել Բաբայանն է եկել, ասել տվեք ես կանեմ, կարծես մի տեսակ հանձնում են իրան, ասում են դու գնա արա, եթե կարող ես արա։ Իրենք էլ ցարելու են, որտեղ հետո վերջերս ձերքերը իրենք մաքուր են նվարանում դուրս գալու, ասել են, տեսեք, մենք չենք ուզում հանձնել երեք հայտարարությունների մեջ, այլ եթե մենք չենք հանձնելու, մենք չենք տալու, կարմիր գիծա, դրանք հայտարարում են, բայց ասում են, դե վերջում ժողովուրդը ուզեց, ժողովուրդը համաձայնեց, մենք ինչ անենք, ժողովուրդը տվեց, ես չեմ տվել։ Շատ ուղղակի շատ մարդ է, որ իրենց նախագահի պաշտոնի հետ համատեղերի հայտարարությունը չեն, բայց կարծում եմ ինչ-որ կերպով ամեն ինչը Սամվելի գրպանը գցելու, Բաբայանի նրա միջոցով նրա պատասխանը իրականացնելու փորձ է կատարվում։ Ըստ ճանաչումն է, որ իրականության մեջ տեղի ունենում, մեր պատմությամբ սա առաջին դեպքը չի, վեց տարկիցների, գետադարձների պատմությունը բոլորս գիտենք, վարսակստիների պատմությունը գիտենք։ Իհարկե ժամանակին ես միտեղ էր ուրիշ հարցերով կասում եի, ժամանակին վարսակստինու դեպքում մենք ունեցանք Վարդան Մամիկոնյան, կարողացանք փրկվել, չհանձնվեցին եւ շատ կաշառակեցին գոյատևել։ Իսկ ասենք վեց տարկիցի պարագային դժբախտաբար չկար Վարդան Մամիկոնյան, ու մենք կործանվեցինք, ունեցանք անի ավերակները։ Հիմա եթե պիտի ընդրուսունը մեզ հետ կապված, ուզում ենք լինենք Վարդան Մամիկոնյանի նման պայքարենք ես ամեն ինչի համար, եթե փրկենք, թե ամեն ինչը հանձնենք Վարչուն, Արցախն էլ անի ավերակներին մի բան ունենանք, մի անկյունում հերոում դրա նայենք, երազենք իրավացինը։ Գիտեմ, երթման մասով խոսելիս պետք է հիշել, որ նույն երթման հարարողության ժամանակ Արայք Հարությունյանն ասել, որ իր Լուսահոգի եղբորն էլ է երթում տվելա, որ կզովի հանուն հայրենիքի, ժամը եկավ հանուն հայրենիքի զովելու, Արայք Հարությունյան ողջ մնաց, այնպես որ տրամաբանական է, որ այս խոստումն էլ կդրժի, բայց ինչ է մնում անելու արցախցիներին, երբ նախագահի մակարդակով այսպիսի խոսք է հնչում, եւ որ հանրային հեռուստաընկերության եթերում Սամվել Բաբայանի շուրթերով դա արդեն նաեւ այսպես մարմին է ստանում այդ գաղափարը, որ գնանք ադրբեջանցիների հետ համագործակցենք։ Ցավոք թե դուք քիչ առաջ ասեցի, օվերտորյան պատուանը բացել են, ես էլի գրել, ցավոք թե այդ թեմա, որը չի պիտի քննարկված քննարկման թեմա դառնա, դառնում է քննարկման թեմա Արցախը։ Միթե հիշեք, ստանից ասենք մինչև 2018 թվականը, եթե մեկը 7 տարածքների հանձնելու մասին խոսեր, մեկ իրեն պատրելու էին, այսպես ասենք, չէ, այդպես չէ, 7 տարածքներն են մենա, Արցախն են մենա, ընդհանրապես ընդունելի չէ խոսելը, չէ ինչ ուտալի, որովհետև մեկը նման թեմա կնարկե։ Բայց հիմա Արցախի հանձնելու թեման է դրված, մեր ծավալի 7 տարածքները տվեցին գնաց, հիմա այն հարցը, որ որովհետև մեկից մտքի մեջ են ունի չէ տեղավորվում, որ դա ենք քննարկում Արցախի լինել կամ չլինելու հարցը։ Ընդհանրապես պետք է սա քննարկման թեմա դառնա, ցույց տա այն, որ իշտենք այդ մակարդակի եւ սկսենք այդ թեման քննարկել։ Բայց ցավոք չէ, ես Մարտի Կովերտոնյան այդ պատուանը բացել են, այդ քննարկումը սկսվում են։ Երբ ես կարծում եմ պիտի չմտնեն նման քննարկման մեջ, ընդհանրապես կա կարմիր գիծ, որը չի կարելի հատել, նույնիսկ հանրային քննարկման դա չի կարելի դնել, այսինքն ինձ ժողովուրդը հիմա ես ինձ մեր ժողովրդի մեր մասը որոշեց պիտի Արցախ հանձնենք, պիտի գնանք հանձնենք այդ Արցախը, գիտեք, սա ազգային արժանապատվության հարց է, համազգային թեմա է, այնպես չի, որ ասենք Արցախի եթե ժողովրդի մեկ հատվածը հիմա ասես, թե դա գնանք մտնենք Ադրբեջանի քաղաքի մեջ,
կարողացան իրենց ինչ-որ կերպով համոզել, դրանով պետք է համարել հարցը փակված։ Իդեպս մեզ մարդկանց ուղղակի նույն ծրագիրն են իրականացնում, 3 ամիս շրջափակման մեջ են պահել Արցախին, պատկերացնում էին, որ հավանաբար 1 ամիս, 1 ամիս ու կես, այդպես 2 ամիս կդիմանան Արցախի ժողովուրդը, հետո կսկսեն կամաց-կամաց հանձնվել, բայց կարծեմ իրենց հաշվարկներ ինչ-որտեղ սխալ է եղել, և այդ նման պայմաններում տեսնում եմ, որ հավանաբար ամիսներ դեռ կարելի է դիմադրի Արցախի ժողովուրդը և չհանձնվի, դրան զուգահեռ սկսել են ռազմական գործողություններ իրականացնել, սպառնալիքը կախել ժողովրդի գլխին, կախտալ գլխին, այդ հաճակով որտեղ ունեցավ։ Իդեպ դուք կարծում եմ, եթե ես խոսամ ձեր գրառումներից մեկի մեջ է գրել, որ ուղղակի հենց այդ ճանապարհներից մեկի վրա է այդ ունեցել, որ Սամուել Մամայանը, այո, կոորդինատորը կարծես տվել, ասել գնացեք, եթե երթևեկում են, այդ մի շոթ բան արեք, որ չկան, գիտեք, հիմա այդ միջոցն են փորձում, այդ ճանապարհն են կտրեն, ասել, եթե դուք միած հույս եք այդտեղ ունեք, դա էլ հիմա չկա, և դրանով ուրեմն հասնեն իրենց նպատակին։ Պատավոր Առավոտյանի ուստի պատկերավոր ասենք այսպես, որ մի հատ թունել կար, այսպես մուտք ունել, վերջում իրենք Ռուբեն Վարդանյանի անվամբ այդ լույսը վառեցին վերջում մոմուին, ժողովրդին ասեցին, տեսեք, մի հատ այնտեղ հույս կա, ժողովուրդը ասեցին հուսադրվել, հետո հենց իրենք փչեցին այդ մոմը, հիմա խավարի մեջ, ասպես տեսեք, այդ էլ չեղավ, հիմա դու պիտի գաս մեզ հետևեք, ինչ որ մենք ենք ասում, մենք պիտի ձեզ առաջորդեք, էլ որից է բան չկա այդ թունելից դուրս գալու, բայց գիտենք իրենց առաջնորդվելով իրենց միջոցով այդ թունելի վերջավորության անդունդ է լինելու, որ ազգովի բոլորին տանելու են գցեն այդ անդունդի մեջ։ Հիմա այս փուլում թավոք սրտի ժողովրդին համոզելու հարցն է այստեղ դրված, փորձում են ժողովրդին համոզել, մենք պետք է աշխատանք տանենք հակառակ ուղղությամբ, իսկ ասենք քարությունը պետք է լինի այդ ուղղությամբ, որ հասկացնել, որ չի կարելի այդ ինտեգրացիոն, նախ այդ ինտեգրացիոն քաղաքականությունը նույն Արցախը Ադրբեջանի կազմի մեջ ներառելն է, ուրիշ բան չի, ուրիշ բան չի կարելի պատկերացնել դրանից, և դրան այդ շրջագծի մեջ Արցախը ոչնչանալու է, սա պետք է ուղղակիորեն բացատրվի ժողովրդի համար և աշխատակցան։ Շնորհակալ եմ պարոն Մարկյան, և հուսանք, որ Արցախի ժողովուրդը Սամվել Բաբայանին և Արայիկ Հարությունյանին թունելով կհանի Արցախից, հուսով է, այդպես կլուծվի։ Շնորհակալ եմ, տեսնում։